գալիս են իշխանության կամ իշխանության արդյոքները հակառակ կամ դրական եզրակացություն կտան այս նախաձեռնության տեսեք իր որոշման քաղաքական իշխանությունների սպասելիքները մեծ հաշվով արդեն հայտնի են եւ մեծ ոգևորություն չեն առաջացնում սպասելիքները իրականում այս պրոցեսի ճիշտ հակառակող մոմենտ կտանում ժողովրդի կամ արտահայտման սեփական պետության համար որոշումների կայացման կամքի եւ բնավ դա չի նշանակում որ առաջին իսկ փորձը պետք է հաջողությամբ սակվի որովհետեւ կարեւորը բուն պրոցեսն է ցանկությունն է եւ մտադրությունները մասնակցել քաղաքական կյանքի ձևավորմանը եւ մասնակցել սեփական պետության անվտանգության պաշտպանությանը որովհետեւ երբ որ պետությունը ավելի ճիշտ իշխանությունը չի կատարում իր առաջնային ֆունկցիաներից մեկը գործարութը այն է ապահովել երկրի անվտանգությունը դա սկսում է անել ժողովուրդը այսինքն մենք չենք կարող նստել եւ ասել թե երբ են գալու բնազավթային այլ ավելի մեծ տարածքներ Այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք հստակ միտում, մշտապես նշաժողը իջեցրել է։ Մի անգամ իջեցրեց, հետո էլ իջեցրեց, կորցրեցինք տարածքներ, տվեցին Գորիսկա Պանջանապարը, հիմա խոսքը անկլավների մասին է։ Ուստի, անհրաժեշտ է որևէ մի լծակ, որով կզսպի հերթական անգամ եւս մեկ անգամ նշաժողի իջեցումը։ Ինչպես դա պիտի արվի։ Առաջին հերթին դա պիտի արվի օրենսդրական ճանապարհով։ Ճանապարհները բազմաթիվ են։ Բայց գոնե օրենսդրական ճանապարհով պիտի լինի մի օրենքից, մի օրենք, որով կարգելի էլ ավելի իջեցնել նշաձողը։ Այսինքն վտանգել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Այս օրինակից դրա մասին է, ոչ թե իշխանությունների մասին, մենք դրանց մասին ամեն ինչ արդեն գիտենք։ Նրանց վերաբերմունքը գիտենք, նրանց մոտեցումները քաղաքականությունը մենք դա գիտենք, բայց արդյոք մենք գիտենք ու լավ ենք ճանաչում ինքներս մեզ։ Ինչ ենք մենք պատրաստ դրա համար անել։ Մարդիկ այսօր եկել են եւ պաշտպանում են ոչ թե օրինակից հեղինակներին կամ քաղաքական քաղաքացիական որոշումը, մարդիկ եկել են պաշտպանել սեփական որոշումը, սեփական ստորագրությունը արդեն սկսվել է քննարկումը ազգային ժողովում եւ առանցքային բարեկամացությունը որը հնչել է առաջին հաջողված փորձը ժողովրդի կողմից օրենսդրական նախաձեռնություն ներկայացնելու սա որպես քաղաքական կյանքի դաշաձող շատ կարեւոր է առհասարակ Հայաստանի երրորդ հանրապետության պատմության մեջ եւ երկրորդ կերպով էի նշել եւ մատնանշել սա ժողովրդավարության դրսևորումներից է որի համար մենք ծափահարում են եվրոպաներին բայց իրականում դա մեր որոշումը պետք է լինի ասենք մենք ժողովրդավար ենք ժողովրդավարը նախում են մասնակցային ժողովրդավարություն, այսինքն ունենալ սեփական ներդրումը։ Այս օրինագիծը ստեղծվել է սահմանադրության հիմքի վրա, այս օրինագիծը ստեղծվել է երրորդ հանրապետության հիմնարար փաստաթղթերի հռչակագրի հիման վրա, որտեղ գրված է Արցախը չպետք է ճանաչվի այլ պետության կողմից հետագա վերամիավորման միտումով։ Եվ դրան գրված է հայոց ցեղասպանության մերժումը կամ նշանակության մեծացումը դատապարտել։ Այսինքն այս երկուքը արդեն իսկ գոյություն ունեն մեր օրենսդրական նախաձեռնություններում եւ արդեն իսկ գոյություն ունեն հիմնարար փաստաթղթերում։ Հիմա հայ ժողովուրդը 20,000 քաղաքացի ասում է, ես պաշտպանում եմ ոչ միայն Արցախը, ես պաշտպանում եմ ոչ միայն հայոց ցեղասպանության ճանաչումը, ես պաշտպանում եմ երրորդ հանրապետության հիմնարար փաստաթղթերը։ Այն ինչ ըստ էության պիտի անի իշխանությունը եւ չի անում։ Եթե չի անում, ուրեմն ինքներս պիտի դերակատարեք։ Ստացի թե չի ստացի, դա ապագայի խնդիր է, որովհետև պետք է սկսել ինչ-որ բանից։ Պետք է սկսել ցույց տալ, որ մենք այո, զբաղվում ենք քաղաքականությամբ, որովհետև դուք տապալում եք երրորդ հանրապետություն։ Մենք դա չենք ուզում, մենք դա թույլ չենք։ Մեզ համար կարևոր է Արցախը, մեզ համար կարևոր է հայոց ցեղասպանությունը ճանաչում։ Սա է օրինակիցը, եւ դա համար են այս մարտիկ, որ այստեղ։ Գնացին են վերամիավորման, որոշման